Եվ սիրելի հեռուստադիտողներ, Կենտրոն հեռուստաընկերությունը Մեգասպորտի հետ միասին շարունակում է ներկայացնել դահուկասպորտի դասընթացները։ Ծաղկաձորում այս օրերին հիանալի եղանակ է, ձեզ խորհուրդ եմ տալիս կտրվել առօրյա հոգսերից և գալ դահուկ քշելու։ Իսկ թե ինչպես կարող եք սովորել հենց մեր հաղորդման միջոցով։ Այսօր ես Մեգասպորտի տրամադրած Բոգներ ընկերության մեկ այլ մարզահակուստով եմ, որը գունային ինքնատիպ և յուրահատուկ համադրություն ունի։ Իդեպ այս մարզահակուստով կարող եք սահել ցանկացած եղանակին և ձեզ հարմարավետ ու ապահով զգալ։ Բոգներ Աֆրանքանիշի այս մարզահակուստը նաև ապահովում է ընկնելուց, այստեղ կան փափկություն ունեցող մարտիկներ, որոնք ընկնելու դեպքում ձեզ կօգնեն չվնասվել և ծնկները ապահով են պահում։ Մեր նախորդ հաղորդման ժամանակ մենք սովորեցինք, թե ինչպես սարի տիշնել գութանով։ Այսօր մենք կսովորենք, թե ինչպես գութանով դարձումներ անել։ Դրա համար ինձ կօգնի փորձառու մարզիչ, մասնագետ Ոսկան Եղիազարյանը, ողջույն Ոսկան, ինչ կարևոր նախապայմաններ են պետք դահուկով գութանով դարձումներ անելու համար։ Միշտ պետք է ծնկները առաջ, ուսերը առաջ, պետք չի հետ կախվել, հետ նստել, մարմնի կառուցվածքը, դիրքը պետք է ճիշտ կանգնել դահուկների վրա, որպեսզի եւ ճիշտ էլ կատարել վարժությունը։ Եթե ինչ-որ մի փոքր շեղում սխալ ունենաք, արդեն այդ պատույտները գութանով դժվարանալու է կատարել ու ոչ լիարժեք կլինի։ Այսինքն, ինչպես գութանով սարույթ իջնելիս, այնպես էլ դարձումների ժամանակ պետք է մարմինը առաջ, ծնկները առաջ, ուսերը առաջ, գլուխը բարձր, պետք չի գլուխը կախել ներքև նայել դահուկներին կամ ոտքերին։ Պետք չէ մարմնով պտտվել աջ կամ ձախ, շարժումները կատարում են ոտքերով միայն և կոնքն է աշխատում, իսկ ընդհանուր մարմինը միշտ մնում է ուղիղ։ Մարմնով ոչ մի աշխատանք, աջ կամ ձախ մարմինը պետք չի շարժել։ Ամեն դեպքում ոտքերը, ծնկները և նաև ոտնաթաթերը պետք է աշխատեն։ Ոտնաթաթերը, անպայման։ Դե ինչ փորձենք նաև գործնական ցույց տալ։ Հիմա մեր ոտքը, ձախը ներքևի հատվածում է, մեր ամբողջ մարմնի ուժ ու ծանրությունը գտնվում է ձախ ոտքի վրա, աջ ընդհանրապես թույլ, առաջացանք դեպի, հիմա եթե ուզում ենք սկսենք պտույտը դեպի ձախ կողմ, մի քիչ ավելի ազատ, լարվածություն պետք չի, մկանները հանգիստ, լարվածություն պետք չի, բարձրանում ենք, սկսում ենք պտտել աջ ոտքը, պտտեցինք աջը, հենվեցինք աջ ոտքի, մարմնի ծանրությունը ամբողջությամբ տեղափոխեցինք աջ ոտքի վրա, ձեռքերը առաջ ավելի մոտ, հիմա ձախը, նույն ձևով ձախը պտտվեցինք, մարմնի ծանրությունը ուժը ամբողջությամբ ձախ ոտքի վրա, աջը թուլացրեցինք, նորից ազատ, պտտեցինք աջը, նորից բարձացանք, հաջորդը, ձախ պտույտը, հենվեցինք ձախ ոտքի, մարմնի ուժը առաջ ենք մնում, պետք չի հետ կախվել, նորից հիմա ազատ դեպի առաջ, ուսերը, աջը պտտեցինք, պտույտ, ծանրությունը տեղափոխվեց աջ ոտքի վրա, բարձացանք նորից, հանգիստ դիրք։ Իդեպ դահուկավարման ժամանակ նույնպես շատ կարևոր է հետևից ուշադիր լինել, առավել ուշադիր պետք է լինի հետևից իջնողը։ Իդեպ իմ սահքը հաջող է ստացում, որովհետև ես սահում եմ Մեգասպորտի տրամադրած Ֆյուլկլ ընկերության դահուկներով, որոնք շատ բարձրակարգ են։ Ոսկան, այս պահին առաջարկում եմ անել ամբողջական թեքում, որը հնարավորություն կտա նաև կանգնեցնել դահուկները, կարծում եմ հատկապես սկսնակների համար դա շատ կարևոր է։ Անպայման, փորձենք ցույց տալ, սովորացնել, թե ինչպես պետք է արգելակենք։ Երբ պետք է արդեն արգելակել, ընտրում ենք այնպիսի հարմար տարածք, որպիսի շրջադարձը, պտույտը կատարվի ու տեղում ունենանք արգելակելու։ Դե փորձենք, աջ ոտքով դեպի ձախ, մեր ազատ տարածքը դեպի ձախ կողմ է։ Հիմա շարժվեցինք առաջ, թեքում ենք ձախը, ուժը ձախի վրա, պտտեցինք ու արգելակեցինք։
Սիրելի հեռուստադիտողներ, այսօրվա համար թերևս այսքան, այսօր մենք սովորեցինք գութանով դարձումներ կատարել։ Շնորհակալություն մարզիչ Ոսկան Եղիազարյանին մեզ օգնելու համար, շնորհակալություն նաև Մեգասպորտին և ճոպանուղու անձնակազմին մեր հաղորդմանը աջակցելու համար։